Իմ սիրելի բաժանորդներին, ասում ենք բարի լույս, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից պատրաստում եմ համեղ ընթրիք և ինչպես միշտ արդեն որոշել եմ իմ բաղադրատոմսերից շատ-շատերով կիսվեմ ձեզ հետ, առօրյա սանցկացնեմ հետաքրքիր և համ պատրաստ ենք, համ զրուց ենք, համ էլ լսեմ ձեր սիրուն ու պուպուշ գրած կոմենտները։ Ուրեմն պատրաստելու եմ մեր երեկոյան ընթրիքը, ճաշել կարա լինի, կարող եք թե ճաշ, թե ընթրիք, ով որ ու կնախնդրի, շատ չի երկարացնեմ, պատրաստում ենք հնդկածավար, մի տապակում պատրաստում եմ իրապատլիվան, որ շատ համեղա ստացվում, ես տարբերակով պատրաստած հնդկածավարը, գրեչկ են։ Մյուս կողմում էլ ուրեմն տապակելու ենք հնդկածավարը, ուրեմն եթե նկատեցիք, ստեղ կտրտել եմ սող, ստեղ դեռ կացած դատարկա, լավ լվացել եմ հնդկածավար, հիմա լծրեցի կացայի մեջ և իրան ուժեղ կրակով մի երկու րոպե խարակելու եմ, սպասենք խարակվի։ Լավ ես եփելու եմ սառը ջրով, հիմա ջուրը լցնեմ, ամեն ինչ պատրաստեմ և շարժվենք առաջ, երկու րոպե տապակելուց հետո, ինչու տապակեցի, իհարկե թող ինձներ են գիտակ մարդիկ, բազմիցս ասում եմ, բայց չեմ ալարի, էլի կասեմ, քանի որ այսպես մանրամասը բացատրում եմ զուտ եմ պատճառով, քանի որ ունեմ բազմաթիվ հետևորդներ, որոնք սկսնակ են, այդ իսկ պատճառով է, փորձում եմ բացատրեմ հասանելի տարբերակով։ Հիմա, երբ արդեն տեսնում ենք, որ հնդկածավարը տապակվելա, խարակվելա, այսպես ասած, ավելացրի յուղ, բայց եթե նկատեցիք, քիչ ավելացրեցի, դե շատ յուղ է, այդքան էլ հաճելի չի, համել ես մյուս կողմում էլ արդեն ասեցի չէ, որ պատլիվան եմ պատրաստում, իդեպ ասեմ, որ օգտագործում եմ իմ հալած յուղը, այ այստեղ արդեն մի քիչ շատ եմ դնելու յուղ ու վերջում մեկը մյուսին կլրացնի, շատ յուղոտ ու անդուր չի լինի, հիմա մի քիչ էլ իրան այսպես յուղով տապակելուց հետո մեր հնդկածավարին ավելացնելու եմ սառը ջուր, բոլորովին սառը, ես միշտ էլ տարբերակով եմ պատրաստում, մարդիկ կան, որ երման ջուր են լցնում, չէ, ես նախնդրում եմ ես տարբերակը, մի բաժակ հնդկածավարը, բաժակ ու կեսից երկու բաժակ ջուր, բայց ես աչկաչափով եմ անում, արդեն վարժեմ, հմուտ եմ, գիտեմ, ինչքան է, ինչքանի համեմատ, ենպես որ չեմ չափում, բայց չափերը նշեմ զուտ, էլի եմ ասում իմ սկսնակ բաժանորդների համար, թե չէ աչկաչափով ինձ ոչ մի անգամ շփոթության մեջ չի գցում, անկեղծ ասած։ Հիմա երբ որ արդեն հնդկածավարը այ սկսում ա փայլելու, իրան ոնց էլ անենք, ընդհանրական հատիկ հատիկ ա լինում, ես արդեն հասկանում եմ, որ ժամանակն ա ավելացնենք ջուրը, ջուրն ավելացնելուց հետո
ցանկալիա, որ մեր կրակը լինի մարմանդ, մարմանդ կրակի եփածը միշտ էլ համեղ ստացվում։ Ջուրն ավելացրեցի այնքան, որ իրանից մատ ու կես երկու մատ բարձր լինի, հասկանալից է, ով ասեմ, որ էլի լավ ստացվի։ Եթե ոչ, մի բաժակ հնդկաձավարին, չափի բաժակի մասին է խոսքը, բաժակ ու կեսից երկու բաժակ ջուր, ինչու տատանումներով, քանի որ մարդիկ կան, որ հատ-հատ են սիրում, կամ որ մի քիչ փխլված հնդկաձավար են, չէ՞ սիրում, սա էլ այդ տարբերակի համար։ Հիմա աղեմ ըստ ճաշակի, սպասեմ եփվի, ու մյուս կողմում բավականին էլի մարմանդ կրակով պատրաստում եմ մեր պատլիվը։ Հիմա մինչ կտապակվի սոխը, հնդկաձավարն էլ կեփի, պատրաստեմ տոմատը։ Մտածում եմ կհարցնեք, կասեք ինչու տոմատ, եթե կարելի է փակոց, չէ, լեչո լինի, լոլիկ լինի, բայց չէ, հենց այս պատլիվան ցանկալի է տոմատի հյութով։ Վերցրել եմ 2, 1, սա էլ 2 ճաշի գդալ տոմատ, բացելու եմ ջրով, որ ինքը թանձր խյուս լինի, շատ ջրալի չստացվի, այսինքը մի 3 կթալ էլ ջուր եմ լցնում, իրան բացելու եմ, ասեցի չէ, որ այս դեպքում հարմարա տոմատը, զուտ իրա թթվայնության ու տոմատն ունի, չէ, իրա ուրույն համը, պատլիվայի մեջ ցանկալի է հենց տոմատի այդպիսի ուրույն համը, որ համ համեղ լինի, համ տեսքը լավ լինի, համ էլ մեր ու տեստը ավելի համեղ լինի։ Հիմա սոխը տապակեմ, հիմա սոխն այսպես լավ տապակելուց հետո արդեն ավելացնում եմ իմ տոմատի թանձրուկը, երկու րոպե թողնում, որ մի հատ լավ իրար գան, ու որպես միջուկ օգտագործելու եմ ձեռքիս տակ ինչ ունեի, սառնարանում ինչ ունեի, նրբերշիկ, իրան այսպես կտրտելու ենք, ով ոնց կնախնդրի, ու մի 2 րոպե չափով իհարկե մարմանդ կրակով նորից տապակելու ենք։ Սա է այսպես, մի քանի հատ էլ զուտ գեղեցկության համար, այ սենց կտրվածքով եմ անելու, որ ապսե եմ է ճիմբալային հետաքրքիր լինի ու գեղեցիկ, որ ճիմբալիկը փոքրուց գեղեցիկի մեջ մեծանա, ես տենց եմ ուզում, տենց եմ սիրում։ Հիմա մի 2-3 րոպե, գիտեք էլի ինչքան ժամանակ կպահանջի, ինքը շատ է փող, շատ եփուզող մթերք չի, սպասեմ եփվի, հնդկաձավարս արդեն համարյա թե եփումը, նայել իրար հետ արդեն կմատուցենք։ Իհարկե ընթացքում չենք մոռանում թեթևակի աղելը, համեմունքներից իհարկե մի քիչ սև պղպեղ, այդ էլ զուտ սիրողական հարցա, ես սիրում եմ, նախընտրում եմ այս պատլիվայի մեջ սև պղպեղի առկայությունը, համեղ ադնում, ու այ հիմա թողելու ենք, որ
գեպֆի վերջնական տեսքի գա, կանաչի էլ մաքսեմ, որ վերջում ավելացնեմ համեմ եմ կանաչիով։ Հիմա երբ արդեն տեսնում ենք, որ մեր պատլիվան պատրաստ է, տեսեք թե ինչքան էլ լավ է ստացվել, այս մյուս կողմում էլ արդեն հնդկածավարսա պատրաստ, կանջատեմ գազօջախը, այստեղ էլ կավելացնեմ թարմ համեմ, կտրտած, կթողեմ մի 5 րոպե, թե հնդկածավարը, թե պատլիվան, որպիսի պատլիվայի համերն իրարով գա, հնդկածավարն էլ մի քիչ հանգստանա, ավելի ուռի, ավելի ընդհանրական տեսք ունենա։ Ու արդեն կմատուցեմ։ Հիմա արդեն որոշակի ժամանակ անց, երբ արդեն մեր ուտեստները համ հանգստացան, համ էլ համենվեցին, կցանկանամ մատուցեմ ու հլնարեք, նայեք իրա հատ-հատ եփված աստիճանին, ինչին, որ ես մեծ տեղ եմ տալիս, խնդրեմ, ինքը լրիվ հատ-հատ ընտիր եփված, լավ բացված, ինչը վկայում է, որ ուտեստը պատրաստել եմ ճիշտ։ Հիմա պատլիվան էլ ավելացնեմ և վերջնական տեսքով միանամ ձեզ։ Վերջ, սիրելիներս, ուտեստս արդեն պատրաստ է, վերջնական տեսքն էսպիսին է, տեսեք ինչքան լավ, ինչքան ճոխ տեսքով, ախորժելի տեսքով, թեթևու համեղ ուտեստ պատրաստեցի, կարող ենք որպես ճաշ օգտագործել, իրա թեթևության համար կարող ենք նույնիսկ որպես ընթրիկ օգտագործել, ինչ էլ օգտագործենք, հաստատ համեղ է, հաստատ դուրեկան ուտեստ է մեր բալիկների համար, հնամանավանդ եթե մի քիչ հասարակ երկու շտրիխով ուտեստին հետաքրքիր ու գեղեցիկ տեսք տանք, ինչը էլ ավելի կտրամադրի մեր բալիկներին։ Եթե նկատեցիք, յուրահատուկ բաղադրատոմս չուներ, ես ամեն ինչ ընտրել եմ աչկաչափով, եթե հավանեցիք, լայքեք, կիսվեք ընկերների հետ, մինչ համեղ հետաքրքիր հանդիպում։